Եթերում Սուրանկյունն է, որի նպատակը արդարության բացահայտումն է, որովհետև լավ է արդար գործի ծառա լինել, քան անարդարի տեր։ Ես Վայա Ղազարյանս և Սուրանկյան ստեղծագործական խումբը բարի ուշ երեկո ենք մաղթում ձեզ։ Ժամանակակից Հայաստանի ներքին անվտանգության ամենամեծ խարաններից։ Այսպես էին բնութագրում սոցցանցերի օգտատերերը մերձավանում տեղի ունեցած ողբերգությունը։ Սեփական տան բակում սպանվեց փառաքար խոշորացված համայնքի ղեկավար Վալոդյա Գրիգորյանը։ Սպանություն, որի հիմքում ներքին անվտանգության համակարգի խորը ձախողումն է։ Միայն մենք տասնյակ անգամներ ենք կոչ արել իրավապահներին շիտակ գնահատել քրեածին իրավիճակն ու անապահ քայլեր ձեռնարկել։ Իսկ դրա համար անհրաժեշտ է, որ քաղաքական խարդավանքների գործիք դառնալու փոխարեն իրավապահները կենտրոնանան քրեածին միջավայրի վրա, հատուկ վերլուծություններ կատարեն հատկապես այն դեպքերում, երբ արկա է թշնամական հաշվեհարդարի վտանգ, բայց ձայն բարբարո հանապատի։ Եվ հետևանքը։ Ընդ որում խոսքը ոչ թե շարքային քաղաքացու, այլ խոշորացված համայնքի ղեկավարի մասին է։ Հանրային գործիչ, որի անվտանգությունն այս պարագայում պետք է, կրկնում եմ, պետք է լիներ թե ոստիկանության, թե ազգային անվտանգության ծառայության տեսադաշտում։ Նրանք պարտավոր էին վերհանել ռիսկերը, գնահատել վտանգավոր գործոնները եւ չեզոքացնել դրանք։ Ցավոք, իրավապահների հոգատարությունը դրսևորվում է միայն իշխանական թևի նկատմամբ։ Անդիմադիր հայացքներ ունեցողները, այդ թվում Փարաքարի համայնքապետը, ինչպես տեսնում ենք, անպաշտպան են։ Հիմա կարծնեք, իսկ ինչ անել։ Ինչպես դուրս գալ ստեղծված իրավիճակից։ Պատասխանը շատ պարզ է։ Պետք է հասարակությունը ավելի պահանջատեր լինի։ Եթե իմ ու քոնը չանի եւ առաջնորդվի ուրիշի ցավ չի լինում սկզբունքով, ոստիկանությունն ու հատուկ ծառայությունները ոչ թե միայն կարձանագրեն հանցագործությունները, այլև կկանխարգելեն անցանկալի հնարավոր զարգացումները, ինչը առավել մեծ պատասխանատվություն եւ պրոֆեսիոնալիզմ է պահանջում։ Բայց քանի դեռ լեթարգիական քնի մեջ ենք, Փարաքարի համայնքապետի սպանությունը վստահաբար վերջինը չի լինելու, որովհետև գործադիրը ձախողել է ներքին անվտանգության ապահովման իր առաջնային պարտավորությունը։ Էդուարդ Պողոսյանը հետևել է Վալոդյա Գրիգորյանի սպանության շուրջ զարգացումներին եւ այժմ կներկայացնի Բախտի հույսին անվտանգություն տեսանյութը։ Այս ահասար սուր կադրերը Փարաքարի համայնքապետ Վալոդյա Գրիգորյանի եւ նրա քրեական ոստիկան ընկերոջ, ով այդ ժամանակ ծառայության մեջ չի եղել, սպանության պահից են։ Ֆիքսել է տան տեսախցիկը։ Ակնհայտ երևում է մարդասպանը հայտնվում է զոհերի ուշադրության կենտրոնում, վայրկյան չանցած սկսվում է կրակահերթը։ Մերձավանի Երևանյան խճուղում շաբաթասկզբին կատարվածը ցնցեց հայ հասարակությանը։ Երեքշաբթի կեսգիշերից 10 պակաս էր ոստիկանությունը ստացել ահազանգը։ Այստեղ կրակոցներ են հնչել, կա առնվազն 2 զոհ, 1 վիրավոր։ Ընդ որում այս տեղանքը գոնե վերջին 1 տարվա ընթացքում երկրորդ անգամ է կրակահերթերի տակ հայտնվում, բայց ամեն բան հեշտով։ Փարաքարի համայնքապետն ու նրա ընկերը տեղում են մահացել։ Երրորդ անձին Արծրուն Գալստյանին տեղափոխել են հիվանդանոց։ Արկա է մեխանիկական վնասվածք, ներհրման եւ գտրման տեսքով։ Մեր երկրի վիճակը շատ վատագիտես ինչ համար, որովհետեւ ով ուզում է ինչ-որ մի բան անի երկրի համար իրան վերացնում են, դեսեք տան բան կասեն։ Ոչ մի թշնամություն ինքը չի ունեցել, բացարձակ, ինքը այլ մարդը չի եղել, որ թշնամի կարող է ունենալ։ Բոլորը հարգել են, բոլորը սիրել են, ինքը բոլորի կողք եղել է որպես լավ անձնավորություն։ Միևնույն ժամանակ որևէ կասկածյալ նույնիսկ չունենալով իշխանությունները կտրուկ հերքեցին հնարավոր վարկածը, թե գործ ունենք քաղաքական սպանության հետ, հանցագործության, որը կատարվել է համայնքի ղեկավարի քաղաքական համոզմունքների պատճառով։ Գրիգորյանն ընդդիմադիր էր, ընդամենը 5 ամիս առաջ միասնություն դաշինքով Փարաքարում հաղթել էր իշխող քաղաքացիական պայմանագրին, ստանալով շուրջ 6500 քվե կամ ընտրություններին մասնակցած քաղաքացիների շուրջ 57% վստահությունը։ Քաղաքական պատվեր չի, պարզվի, մեղավորները պատասխան։ Բայց եթե պարզված չի, ինչ գիտեք, քաղաքական է, թե քաղաքական պատվեր չի։ Քաղաքական չի։ Այս տանը, որի մերձակայքում էլ համայնքապետին սպանեցին, Գրիգորյանները չէին ապրում։ Առանձնատունը դեռևս կառուցման փուլում է, եւ ըստ լրատվամիջոցների տեղեկությունների, որոնք հղում են անում ընտանիքի անդամներին, Վալոդյա Գրիգորյանը սովորականի պես, ինչպես գրեթե ամեն օր, աշխատանքային օրվա ավարտից հետո գնացել էր հետևելու շինարարության ընթացքին։ Արդեն տարածքում բնակվողների տեղեկություններով սեպտեմբերի 23-ին նա որոշել էր այս հասցեում մնալ մինչև կեսգիշեր, որպեսզի օրը փոխվելուց հետո գնար
շնորհավորելու եղբոր Պայքար Գրիգորյանի տարեդարձը, ով ի դեպ այժմ տնային կալանքի տակ է։ Նա դեռ փետրվարի 5-ին նույն այս հասցեում տեղի ունեցած սպանության գործով մեղադրյալներից մեկն է։ Իսկ այդ վիճաբանությանը, հիշենք, զոհեր դարձել գյուղապետի պաշտոնը զբաղեցնող իշխանական Մհեր Ախտոյանի 29-ամյա ազգականը, հենց իր ծննդյան օրը, ու հիմա պնդումներ կան, թե համայնքապետ Գրիգորյանի ուղղությամբ հրացանի փողը գործի դրած ենթադրյալ հանցագործը պատահական օր չէր ընտրել, դարձյալ ծննդյան գիշեր էր։ Այստեղից ճանապարհները տարան հետ, դեռ տարեսկիզբ օդում կախվեց հարցը, անձնական վրեժխնդրություն, կադրում Նարեկ Օհանյանն է, փետրվարին սպանված քաղաքացու եղբայրը։ Կանխամտածված էր այդ ամեն ինչը, այդ բանը այդ ամենը չեմ գիտակցել, բայց հիմա այս ամեն ինչը որ վերլուծում եմ, հասկանում եմ, որ այդ ամեն ինչը կանխամտածված էր, նախապես պլանավորված էր, տան վրա հարձակումը, նպատակը բարձր Մհեր Ախտոյանն էր, քանի որ ես ու եղբայրս էլ առաջիններից ենք եղել, որ թույլ չենք տվել, դրա համար առաջիններից ենք եղել, որ միանգամից մենք ենք հենց դռանդեմը թույլ չենք տվել, էլի, որպեսզի այդ ներխուժումը կատարվի։ Պետք է նաև ենթադրվեր, որ կարող է այդ դեպքը շարունակություն ունենալ, որովհետև նախկինում նմանատիպ դեպքեր արդեն ցույց են տվել, որ երբ որ մի սպանությունը տեղի ունենում, ավելին երբ որ քաղաքական ինչ-որ հարցեր են շահարկվում, դա չի կարող այդ մի դեպքով ավարտվել։ Ու այո, իրավապահ մարմինների համար, քննչական կոմիտեի համար դա կարող էր լինել հիմք ենթադրելու, որ դա շարունակություն կարող էր ունենալ ու միջոցներ ձեռնարկվեին։ Վարչապետ Նորինակ Facebook-ում գրել է, որ մանրամասն վերլուծության պետք է ենթարկվի հարցը, թե կանխարգելիչ ինչպիսի գործողություններ պետք է կատարվեին փարաքարում բռնությունների շարք թույլ չտալու համար, ովքեր պիտի կատարեին այդ գործողությունները եւ ինչու չեն կատարել։ Իսկ արդարադատության նախարարն այն համոզմունքն ունի, որ պետությունը չի հասցնում կանխել բոլոր արարքները ու այսպես միայն մեր երկրում չէ։ Գուցե եւ հնարավոր էր եւ գուցե եւ հնարավոր չէ։ Տեսեք, մենք իդեալական աշխարհում չենք ապրում, ցավոք, մեր երկրում այո տեղի են ունենում հանցավոր արարքներ։ Ընդհանրապես կոնկրետ դեպքեր կանխելու տեսանկյունից իրավասու մարմինները միայն հստակ տեղեկություն ունենալու դեպքում կարող են կանխել, բայց եթե մենք հիմք ընդունենք շրջանառվող տեղեկությունը, որ հասարակ գյուղացին գիտեր ինչա տեղի ունենում, առնվազն իրավապահ մարմիններն էլ պետք է տեղեկացված լինեին։ Մենք ունենք համայնքային ոստիկանություն, ովքեր որ եկեք խոստովանենք, որ ամեն ինչից տեղյակ են։ Պետության գործը հետևյալում է։ Ինչպես են վերլուծվում այս հանցագործություններն առհասարակ, որտեղ գործի քննությունը իրավաբանությունը սա մի բան է, բայց այս գործի քննությունը կարևոր նյութ է, մատերիալ է հետագա անալիզի համար։ Հետագա անալիզը անում են քրեական հոգեբանների, անում են քրեաբանների, կրիմինալոգների, անում են սոցիոլոգների, բազմամասնագիտական խմբով։ Մեր պետությունը երբևէ դա չի արել եւ հիմա էլ կարծում եմ չի անելու։ Գործով հիմա արդեն մեկ ձերբակալված կա, հենց Նարեկ Օհանյանն է։ Նրան իրավապահները հայտնաբերել են իր տանը, ըստ պաշտոնապես հաստատված տեղեկությունների, ոստիկանական շները գտել են այրված հագուստի հետքեր, որոնք էլ հասել են մինչև նախկին գյուղապետի հորաքրոջ որդու տան մոտակայքը։ Շրջանառվող հնարավոր վարկածով ենթադրյալ հանցագործը ամենայն հավանականությամբ փորձել է այրել հագուստը, սակայն այն մինչև վերջ չի վառվել։ Հետո հարևանի հողատարածքով մտել է իր տուն, որպեսզի հետքերը կորցնի եւ ստեղծի տպավորություն, թե այդ ժամին տանն է եղել։ Կատարված անհետաձգելի գործողությունների արդյունքում ձերբակալվածին պատկանող շինությունում հայտնաբերվել են քրեական օրենսգրքով արգելված արարքին վերջինիս առնչությունը հաստատող բացահայտ հետքեր, այդ թվում հանցագործության կատարման պահին օգտագործված դիմակը, ձեռնոցները, կոշիկները, բաճկոնը, որոնք փորձ է արվել այրել։ Հայտնաբերվել է նաև գիշերային տեսանելիության սարք։ Ինչ կարող եք ասել սպանության հետ կապված, դուք ընդունում եք մեղադրանքը։ Ինչ կապ ունեք սպանության հետ։ Անցնող օրերի ընթացքում լրատվամիջոցների գլխագրերից անպակաս էր նաև հարցը, թե ինչպես է մարդասպանը ձեռք բերել զենքը, որն էլ գործի դրեց ընդդեմ 3 քաղաքացու, եւ այս պատմության մեջ աչք ծակող հանգամանքները ինչպես են վրիպել ամենատես իրավապահների աչքից։ Դե զենքն այլ նպատակով ձեռքը չեն առնում, չէ՞, քան դրանով թեկուս օդ կրակելն է։ Այս թեմայով քաղաքական դեմքերը կոշտ բառապաշար օգտագործեցին։ Օրինակ, մեջբերում եմ, հասարակության շրջանում ապօրինի զենք զինամթ
զինամթերքը վխտում է։ Փաստում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ազատ շրջանառության մեջ է գտնվում զենքն ու զինամթերքը։ Այսինքն յուրաքանչյուր քաղաքացի անհայտ հիմքերից, վայրերից ձեռք է բերում զենք, թեև մենք ունենք զենքի շրջանառության մասին իրավական կարգավորումներ, որ 20 մետրի վրայից գրակահերթով ոչ մենահատ գրակահերթով բաց է թողնվում մոտավորապես 20-30 ապուշտ, որպեսի կրակի 3 հոգու անշարժ կանգնած, ոչ շարժվող թիրախի, անշարժ կանգնած 3 հոգու, որոնց իրարից կանգնելու հեռավորությունը չի գերազանցում 1 մետր։ Մի զենքով, որը նախատեսված է թշնամու կենդանի ուժը ոչնչացնել 700 մետրի վրայից։ Այս փոքրիկ դրվագը ինձ չի հուշում, որ մենք գործ ունենք մարդասպանության մեջ պրոֆեսիոնալի հետ։ Եթե քաղաքացին չգիտակցելով զենքի կրելու անթույլատրելիության մասին կարողացել է զենքը ձեռք բերել, ինքը նաև ենթադրում է, որ դա ինքը օգտագործելու իրավունք ունի։ Իսկ զենք ձեռք բերող անձը ինչ միտումով է զենք ձեռք բերում, բնականաբար օգտագործման միտումով։ Այս գործում ի դեպ ըստ մասնագետների հիշատակման է արժանի նաև այն դրվագը, որ սպանության դեպքից հետո Վաղարշապատի բաժնում ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանն անձամբ էր գլխավորում օպերատիվ հետախուզական եւ դեպքին առնչվող մյուս աշխատանքները։ Դե վարչապետը Facebook-ում նույն գրառման մեջ նշել էր նաեւ, թե մեջբերում եմ իրավապահները պարտավոր են շուտապույտ բացահայտել հանցագործության մեջ ներգրավված բոլոր անձանց մեջբերման վերջը։ Կառույցի ղեկավարն էլ հավանաբար մեսիջն իր ուղղությամբ էր ընդունել։ Քրեական արդարադատության փորձագետի համոզմամբ այս պրակտիկային վերջ տալ է պետք։ Իմ համայնքային ոստիկանը իմ համայնքում եկան հեղինակություն լինի, որ այդ տարածքում որևէ հանցագործության ժամանակ միլպետը այդ տարածքի ոստիկանապետը հայտնվելուն պես ունենա ավելի մեծ հեղինակություն, հնչյակություն, քան այսօր նախարարը մոտենում է ոստիկանության բաժին։ Այդպես պիտի լինի։ Մերձավանի սպանության դեպքից հետո նկատենք նաև պաշտոնանկ են արվել քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչության պետ, ոստիկանության գնդապետ Արթուր Բդոյանը, սեփական դիմումի համաձայն աշխատանքից ազատվել է քննչական կոմիտեի Արմավիրի մարզային վարչության պետ Հրաչյա Ղազարյանը։ Այս պահին այսքանն է, նոր պաշտոնանկություններ, նոր զարգացումներ կլինեն, հարցն օդում է կախված։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, Վահրամ Ավոյան, Սուրանկյուն։ Հնդկական կինոյի սցենարիստն անգամ չէր կարող նման սյուժե գրել։ Թերևս այսպես ներկայացնեմ Սուրանկյան խեղված ճակատագրեր էջի հերթական ընտանիքի պատմությունը։ Այն որքան սրտաճմլիկ, նույնքան իրական է։ Ընտանիք, որին փորձանքն ու դժվարությունները մագնիսի պես կպել ու պոկ չեն գալիս։ Մինչդեռ մինչև չարաբաստիկ պատահարը ապրում էին լիարժեք կյանքով, ով քիչ թե շատ վայելում պարզ երջանկությունը։ Լավ, չչարաշահեմ ձեր համբերությունը ու բացեմ ճակերտները։ Արտաշատում փոքրիկ մի բնակարանում է ծավալել Հանուշը իր 2 երեխաների հետ։ Ամուսինն անցած տարի մահացել է ավտովթարից։ Ինչպես ասում են, փորձանքը մենակ չի գալիս։ Մեքենայի մեջ նաև նրանց 2 որդիներն են եղել, որոնցից մեկը գլխի ծանր վնասվածք է ստացել։ Այնպիսի ծանրության, որ արդեն 1 տասնյակի հասնող վիրահատություններ են արել ու եւս մեկը արժևում է։ Սա այն դեպքն է, երբ ասում են կադրերը առավել քան խոսում են։ Այս պատահարից հետո այս ընտանիքի կյանքը կարելի ասել հիմնահատակ քանդվել է։ Այժմ նրանք ապրում են հանգուցյալ ամուսնու քրոջ տանը։ Վերջինը բնակվում է Միացյալ Նահանգներում եւ ողբերգական ավտովթարից անմիջապես հետո սիրահոժար տրամադրել է բնակարանը։ Իսկ ինչպես են ապրում, ավելի ստույգ գոյատևում կարծնեք։ Աշխանդամության եւ ծնողի կորստի համար տրվող նպաստ թոշակով։ Անուշը չի աշխատում։ Ինչպես աշխատի, երբ ստիպված է հոգալ երեխաների ու տարես ծնողների խնամքը։ Մեր նկարանումների պահին նոր էին դուրս գրվել հիվանդանոցից, որտեղ որդուն գլխի հերթական վիրահատությունն էին արել։ Մի խոսքով, մի տուն լիքը դարդ։ Հարգելի հեռուստադիտողներ, եկեք ոչ ասենք անտարբերությանը, համախմբվենք եւ օգնենք եւս մեկ ընտանիքի, որը իսկապես դրա կարիքն ունի։ Այժմ Սվետլանա Ավդիշյանի «Ցավի երկար կյանքը» տեսանյութը։ Վիրահատությունից առաջ տատու թոռ աղոթում են, որ ամեն բան բարեհաջող անցնի։ 14-ամյա Արթուրը գլխի 10-րդ վիրահատությանն է պատրաստվում։ 1 տարի առաջ տեղի ունեցած չարաբաստիկ ավտովթարը ճակատագրական դարձավ։ Փոքրիկ տղան գլխուղեղի վնասվածք ստացավ ու շուրջ 7 ամիս մնաց կոմայի մեջ։ Այդ օրվանից Մանուկյան ընտանիքի անդորը խաթարվել է, կյանքը գլխի վայր շուռ եկել։
սկզբում մաման ասում էր, ես չեմ էլ պատկերացնում, ինձ թվում է դու չես հասկանում, քո հետ ինչ է կատարվել։ Ես մտածում եմ, ես պետք է ուշեղ լինեմ, որովհետև ինձ երկու երեխա են նայում։ Շտապ օգնությունն ատար է։ Ու Անտոնով բժիշկը նույնիսկ հույս չի ունեցել, որ մինչև լուսաբաց կապրի 7-8 ամիս կոմայի մեջ էր։ Մենք ենք անդժվարությամբ։ Այդ վերակենդանացման դրան մոտ սպասում էինք։ Տղան վթարից հետո ոչ միայն մարմնական բազմաթիվ կոտրվածքներ ու գլխուղեղի ծանր վնասվածք է ստացել, այլև ձեռք է բերել խոսքային խանգարումներ։ Նրան դժվարությամբ է հաջողվում ձևակերպել ու արտաբերել սեփական մտքերը։ Արթուրը ինձ խոսք է տվել, որ ամեն ինչ առաջվանա լինելու։ Սկսել է մեկ-մեկ բառեր օգտագործել, որ ասում ենք բառերը կրկնում է, բայց դժվարությամբ։ Աջ կողմը երեխան բացարձակ չի օգտագործում, քանի որ վնասվածքը ձախում է, այդպես այն ինչ-որ կողմը վնասվում է, հաջորդ կողմը թուլանում է։ Ոտն ու ձեռքը չի աշխատում, չի խոսում։ Պետք է աշխատեն իր հետ վերականգնողականում, տեսնենք ինչքանով կարողանան օգնել։ Ասացիք, որ նաև ոտքերի վիրահատություն։ Այո, ոտքերը 3 տեղից կոտրված է եղել, պլատինե ձողեր է դրված մինչև հիմա։ Բժիշկն էլ էր ասում, որ այդ գանգի տակն է ջարդված, այտենց դեպք չի եղել, որ գանգի տակը ջարդվի ու նույնիսկ բժիշկը այդ վիրահատությունը բացառիկ էր համարում։ Այս անմեղ ու լուսավոր երեխայի առողջական խնդիրները միայն թե այսքանով սահմանափակվեին։ Պարզվում է վերջին վիրահատությունից հետո, որն ի դեպ շաբաթներ առաջ է տեղի ունեցել, բարերարների աջակցությամբ Արթուրի մոտ նոր բարդություններ են ի հայտ եկել։ Բժիշկներն ասել են, եւս մեկ վիրահատության կարիք կա, բայց այս անգամ ռիսկը մեծ է։ Այս ճակատի հատվածում էլի կոտրվածք ունի, որ քթի անցքից օդ է անցնում գլխին, գլուխն ուռում է, ու դա ինֆեկցիա է, այլի շատ վտանգավոր է, որ ինֆեկցիա կլինի, դե անպայման դա էլ փակեն։ Չարաբաստիկ վթարի օրը մեքենայում են եղել նաև Արթուրի եղբայրն ու հայրը։ Եղբայրը Կարենը հրաշքով է փրկվել, սակայն հոր կյանքը փրկել չի հաջողվել։ Նայրեբունի են տեղափոխել, վիրահատել են։ Վիրահատության ժամանակ 4 ժամ վիրահատություն են արել, վիրահատության ժամանակ էլ հենց ինքը մահացել է։ Մայրը պատմում է, որ երեխաները հորը շատ են սիրել, կապված են եղել նրա հետ։ Ամուսինը ոչ միայն սիրող ու հոգատար ծնող էր, այլև օրինակելի հայր, որը որդիների հանդեպ չափազանց ուշադիր էր։ Հոր բացակայությունը խորը վերք է թողել երեխաների սրտերում։ Դեռ չեն կարողանում հաշտվել կատարվածի հետ։ Կորստի ցավը խորապես ազդել է նաև Կարենի վրա։ Ես կուզենայի, որ այդ դրանից առաջ ժամանակ է հետայ, որ այդ չի լիներ։ Ես աշխատում եմ այդ թեմայով իր հետ չխոսեմ։ Դե չեմ ուզում, որ ինքը նեղվի, սկզբում ես դաժե չէի ասել, որ մահացել է իր պապան։ Հետո որ իմացավ ինձանից նեղացել էր, 2 ամիս չէր խոսում հետս։ Վախենում է ինքը։ Ամուսը որ հիվանդանոց ալնում, ես ամուսինս ու Կարենն ենք մնում։ Ինքը դպրոցից գալիս է տունը մինակ մնում, մինչև մենք հիվանդանոցից գալիս ենք։ Հետո երեկոյան ժամերին որն հենց ա եղել, որ Արթուրի կամ վիրահատություն ա եղել, կամ ասենք վատ ա եղել, մենք մի քիչ ուշացել ենք, ասեի տեսնում էի մեծ դանակ էր կողը դրած։ Ասում էի Կարեն վախենում ես, ասում էր չէ, բայց ես համոզված էի, որ ինքը տան մեջ վախենում է։ Խոսելիս շարունակ հուզվում է Անուշը, սրբում արցունքները, կախում հայացքը։ Անասելի դժվարությունների միջով են անցել, ասում է, բայց հույսը չի կորցնում։ Վստահ է, որ Աստված ողորմած է ու այս փորձությունը եւս հաղթահարելի է։ Գերազանց սովորող երեխա է եղել։ Ինքը դաժե դպրոցում նեղանում էր, որ առաջինը իրան չեմ հարցնում։ Միշտ իր դասղեկն ասում էր, հենց դասը սկսում եմ ձեռքա բարձրացնում, ասում եմ, դե գիտեմ, որ ինքը գիտի։ Ասում եմ, Արթուր չէ, թող ուրիշները պատասխանեն, նեղանում էր։ Մտածում եմ, որ պետք է դասվի, որ իրար այդ օրինակ խաղան, կտենց ոնց եղել է, ոնց որ միշտ։
ավարիայից առաջ։ Պետք է տղայից առաջ պատմեցնեմ։ Ես այնքան նպատակներ ունեի իր հետ կապված։ Ինքն ու փոքր տղան լրիվ տարբեր են։ Փոքր տղաս չի սովորում, իրապես չի սովորում։ Ես միշտ ասում էի Արթուրս բժիշկ ես դառնալու։ Վթարը խլեց այս ընտանիքի հանգիստն ու խաղաղությունը, երազանքներն ու ապագայի հանդեպ հավատը։ Արթուրի երազանքն էր բժիշկ դառնալ, օգնել մարդկանց, բուժել ու կյանքեր փրկել։ Իսկ ավագ եղբայրը Կարենը տարված էր ֆուտբոլով, խաղադաշտում էր տեսնում իր ապագան։ Բայց դժբախտ պատահարի հետևանքով Կարենը սրտի առիթմիա ձեռք բերեց եւ ստիպված եղավ հրաժարվել իր երազանքից։ Տղան լուր է հաղթարում իր հոգու փոթորիկը։ Ճիշտն ասած, ուզում էի հոգեբանի մոտ տանել ինքը քիչ համաձայն չի։ Իսկ այս բարդ ու պատասխանատու փուլում փոքրիկների խնամքն իրենց վրա են վերցրել Անուշի ծնողները։ Փոքրիկ բնակարանը, որ տեսնում եք, Անուշին տրամադրել է ամուսնու քույրը, որն այժմ արտերկրում է։ Անուշը տուն չունի, ոչ էլ աշխատանք։ 43-ամյա կինը նպաստի ու թոշակառու ծնողների ձեռքին է նայում։ Հույսը չի կորցնում, խնդրում է, որ մարդիկ այս դժվարին պահին իրեն մենակ չթողնեն ու ապրոմակցեն։ Ես ուղղակի կուզենամ, որ ինձ օգնեն վերականգնողական, ինչքան ուշ մենք գնայինք վերականգնողական, այնքան ավելի դժվար կլինի իր հետ աշխատելը։ Հիմա 14-ամյա Արթուրը կանգնած է իր կյանքի ամենավտանգավոր, բայց գուցե նաև ամենաճակատագրական վիրահատության առաջ։ Անուշն ու նրա ընտանիքը աջակցության կարիք ունեն ոչ միայն նյութական, այլև բարոյական։ Այս ընտանիքը հույսով սպասում է թեկուզ ամենափոքր աջակցությանը, որ փրկության ձեռք կդառնա։ Նրանք չեն կորցնում հավատը, որ մարդասիրությունն ու բարեգթությունը դեռ ապրում են մեր մեջ, եւ որ մի օր Արթուրը կվերադառնա իր մանկությանն ու կշարունակի կյանքի կոչել իր նվիրական երազանքը։ Մայրն ու երեխաները ամուր բռնել են լուսավոր հույսը ու բաց չեն թողնում։ Սվետլանա Ավդիշյան, Վահրամ Ավոյան, Սուրենկյուն։ Թողարկման երկրորդ հատվածում կներկայացնենք։ Ականատես են եղել, թե ինչպես է թշնամին ակտիվ ամրաշինական աշխատանքներ կատարում։ Պաշտպանության հենակետը ընկնելու է շրջափակման մեջ։ Ձեռք է բերել եւ ուսումնասիրել ամերիկյան արբանյակներից արված արխիվային պատկերները։ Ուրախավորված աշխատել են նաեւ մեր մարտկոցների ուղղությամբ։ Հոկտեմբերի 3-ին ստիպված են եղել նահանջել նաեւ այդտեղից։ Հրաման ենք ստացել լքել դիրքերը։ Իսկ նույն պահին թշնամու ռետանին մնացել է անվնաս։ Որևէ արկածով այս հատվածում չկա։ Հասցրել են էական վնասներ տալ թշնամու զորամիավորումներին։ Մեր տղաները փոխել են 83 տեխնիկա։ Պատրաստված ռեզերվը հաշված օրերի ընթացքում պետք է համալրեր Արցախի հարավային թևի դիրքապահ ստորաբաժանումները։ Մատաղիցի զորամասի վրա կցագրված է։ Ես չեմ հասել մատաղից։ Ինչպես չի կարելի պատրաստվել պատերազմին եւ ինչպես չի կարելի վարել պատերազմը։ Այնտեղ թաղված են մարդիկ, ում շնորհիվ հիմա Երևանում խաղաղ է։ Հայաստանում տարին միջինում 1000 քրեական գործողացում բիզնեսների վրա։ Տարիներով է դատավարությունը գնա, այդ բիզնեսից էլ բան չի մնալու։ Օգտագործվում է որպես դուբինգա բիզնեսի վրա ճնշումներ գործադրելու համար։ Հարկ չվճարելը դառնա ավելի թանկ, քան հարկ վճարելը։ Պետքտեսիչները ուրախանում են շատ ամեն խախտում տեսնելուց, որտեղ հնարավորություն է ավելի շատ գումար շորթել։ Նախորդ չափավոր են, իշխանությունը կշահի։ Պետությունը պետք է որպես գործընկեր բիզնեսին դիտարկի։ Չնկատեցինք, թե ինչպես թռան 5 տարիները։ 44 օր տևած պատերազմի սկզբից անցած 5 տարիները։ Չնկատեցինք, որովհետև այդ տարիների գրեթե ամեն օրն էլ պարտություն էր, որի մեզ մատնում էր թշնամին ինչ-որ հարցում։ Իսկ գիտեք ինչու։ Որովհետև խաղաղությունը չէ մորում ծնկած, խաղաղությունը նվաճում են կանգնած։ Այս ընթացքում Ադրբեջանը շարունակել է զինվելու ու սպառնալ, որ զավթելու է Հայաստանի այլ տարածքներ ևս։ Մինչդեռ մեր բանակում կենսունակ բարեփոխումներ այդպես էլ չեն իրականացվել։ Չենք տեսել սպառազինության համալրման տեղաշարժ, սպայական կազմի քանակի եւ որակի աճ, ռազմաարդյունաբերական համալիրի վերականգնման նախագծեր չկան։ Մոբի հետ կա որոշակի աշխատանք, սակայն մասնագետների կարծիքով դա մեղմ ասած բավարար չէ թշնամուն դիմակայելու համար։ Վատ է, շատ վատ է։ Մանավանդ որ նոր պատերազմը ամենևին էլ չի բացառվում։ Ու պետք չէ հույս դնել այն հանգամանքի վրա, որ Հայաստանի իշխանությունները խաղաղության ազդակներ են ուղարկում Թուրքիա։ Որքան էլ փորձ արվի մոռացության տալ 5 տարի առաջ հայի գլխին կոտրված արհավիրքը, միևնույն է, դրա ազդեցությունը հանրային կյանքի ցանկացած ոլորտում նկատվում է եւ վստահաբար այն տևական ժամանակ դեռ կնկատենք։ 5 տարի անց մանրամասն վերհիշում ենք չարաբաստիկ իրադարձությունների ընթացքը, մեր ապրումները, կորստի վախը,
Լուրերի տեղատարափը, ճակատում կռվող զինվորին ինչ որ կերպ օգնելու մեր ջանքերը, որոնք զրոյացան պարտության հետևանքով։ 5 տարի անց չունենք նաև կարևոր հարցի պատասխանը։ Մասնավորապես, ինչու պատերազմի նախօրեին բանակը չէր բերվել մարտական վիճակի, չնայած երկրի ղեկավարությունը օր ու ժամով է տեղյակ եղել հարձակման մասին։ Պատերազմի մեկնարկի 5-րդ տարելից հետ կապված փորձել ենք հասկանալ, թե ինչ կատարվեց առաջին օրերին, ինչպես են իրականում կռվել մեր առաջապահ զորամիավորումները, ինչ վնասներ են հասցրել թշնամու հատուկ նշանակության ջոկատներին եւ ինչու չեն արագ վերականգնվել առաջնագծի մեր կորուստները, որոնց հետևանքով էր թշնամին ճեղքեց մեր պաշտպանությունը հարավային ուղղությամբ։ Սա միակ ճեղքումն էր, որից էլ օգտվեց թշնամին։ 5 տարի թմբիրի մեջ, այսպես ենք վերնագրել Արմեն Աթալյանի տեսանյութը։ Պատերազմի մեկնարկը, արկերի պայթյուն, հրահանգներ, հակահարված, ռադիոկապով զեկույցներ հրամանատարությանը։ Էդուարդը 2020-ի սեպտեմբերի 27-ը դիմավորել է դիրքերում։ Վազգեն Սարգսյան ռազմական համալսարանն ավարտելուց հետո 2020-ին տեղափոխվել էր ջրական, որտեղ նշանակվել էր դասակի հրամանատար եւ անցել մարտական հերթապահության։ Ես անձամբ իմ դասակի եւ մեր 6-րդ վաշտի անձնակազմի հետ եղել ենք առաջնագծում 101 դիրքերից մինչեւ 108 դիրքերը Արաքսի Աչաթևյան հատվածով։ Մինչեւ պատերազմը սկսվելը զինվորներն ու սպայակազմը ականատես են եղել, թե ինչպես է թշնամին ակտիվ ամրաշինական աշխատանքներ կատարում, իսկ թե ինչու հետախուզությունը դրան չի արձագանքել, պարզ չէ։ Ֆիզիկապես կարողացանք դիրքերը պաշտպանել 3 օր, մեր Աչաթևյան մասը, որտեղից որ հակառակորդը ճեղքում է ունեցել, մեր ամբողջ վաշտը եւ մեր պաշտպանության հենակետը ընկնելու էր շրջափակման մեջ։ Ուստի վերադասարանատարության կողմից հրաման ենք ստացել լքել դիրքերը եւ ավելի բարենպաստ դիրքեր զբաղեցնել։ Մարտերը շարունակել են Լելեթեփե բարձունքին հարակից դիրքերում եւ հոկտեմբերի 3-ին ստիպված են եղել նահանջել նաեւ այդտեղից։ Մինչեւ դա հասցրել են էական վնասներ տալ թշնամու զորամիավորումներին։ 9-րդ պաշտպանական շրջանի 5703 զորամասը ունեցել է 1500 անձնակազմ, 10 տանկ եւ մի քանի MTLB։ Մարտնչել է հակառակորդի 100-ավոր տեխնիկայի դեմ մեր տղաները խոցել են 83 տեխնիկա, ունելով 10 տանկ։ Դրանից հետո իրենք որոշել էին էքսկավատորի ակտիվ գործողության որոշ հատվածներ, ուրեմն խորացնեին, որ զրահատեխնիկան այդ մասերով առաջ շարժվեր, մոտենալ, ավելի մոտենալ մեր առաջնագծին։ Տարածական վերլուծությունների փորձագետ Այսեր Ղազարյանը սեփական նախաձեռնությամբ ձեռք է բերել եւ ուսումնասիրել ամերիկյան արբանյակներից արված արխիվային պատկերները, որոնցում 2020-ի մարտադաշտն է։ Դրանցում ֆիքսված տվյալները որոշ դեպքերում տեղափոխել է ֆիզիկական քարտեզների վրա։ Հոկտեմբերի 3-ի դրությամբ ուրեմն ավտոմատ հաշվարկված արկափոսերն են 90 մմ եւ ավելի խոշոր չափով եւ տեսնում ենք, որ դրանց հիմնական առույցի մասը ուրեմն առաջնագծից մեր կողմի վրա է մոտարապես 34000, եթե չեմ սխալվում, մենակ ֆուգասային ուրեմն արկափոս են։ Մինչև 10-12 կիլոմետր խորությամբ աշխատել են նրանց հրթիռահրետանային համակարգերը, սելեկտիվ ընտրովի թիրախավորված աշխատել են նաև մեր մարտկոցների ուղղությամբ։ Այսինքն առաջնագծի մեր պաշտպանները ենթարկվել են ահռելի հրետանային ճնշման։ Մեր հրետանային մարտկոցները ստիպված են եղել ոչնչացնել մեծաքանակ հարձակվող տեխնիկան, իսկ նույն պահին թշնամու հրետանին մնացել է անվնաս։ Որևէ արկափոս այս հատվածում չկա, ավելին նրանք այնքան վստահ են զգում, որ այս տեխնիկան ուղղակի սպասում է, այսպես ասած, հարձակման հրամանի, որ շարժվեն առաջ։ Օդը թշնամու տիրապետության տակ էր։ Պատերազմի առաջին իսկ օրը հակառակորդի ստորաբաժանումները ԱԹՍ-ների միջոցով մեծ վնաս հասցրին թե մեր զորքին, թե զինտեխնիկային։ Անձնակազմում սկզբում եղել է 14 հոգի իմ դասակում, հետո համալրվել են ուրիշ դասակներից 3 հոգի են ավելացել, ընդհանուր թիվը դասակից եղել է 17։ Մինչև հոկտեմբերի 23-ը անձնակազմում ունեցել եմ 11 կորուստ։ Թե ԱԹՍ-ի հիմնականում ԱԹՍ-ի հարվածներից։ Թշնամու ԱԹՍ-ները գրավել էին մեր երկինքը մի պարզ պատճառով։ Արցախում այլևս չկար հակաօդային պաշտպանություն։ Ադրբեջանական կողմը նշում է, որ այսպիսի տեղաբաշխում է եղել ասայի եւ արդյունքում նշում է, որ մոտավորապես 23 ասա-հոբ համակարգ ոչնչացվել է եւ մի քանիսը դրանցից առգրավել են։ Իզուլի քաղաքի ուրեմն տարածքում տեսնում եք ասաների տեղաբաշխում, խիտ տեղաբաշխում, մոտավորապես 100 մետր հեռավորության վրա մեկը մյուսին։ Տեսնում եք նաեւ խոցումների օրը 27-ին, սեպտեմբերի 28-ին, 27-ին
Հավանաբար պատասխանատու զինվորականները հասկացել են, որ ասանները արդյունավետ չեն իսրայելական ԱԹՍ-ների դեմ եւ դրանք իրար մոտ են տեղակայել, որպեսզի գոնե մեկը մյուսին պաշտպանեն։ Հենց պատերազմի ընթացքում պարզվեց, որ մեկ այլ համակարգ էլ արդյունավետ չի աշխատում։ Խոսքը մոբիլիզացիայի մասին է։ Պատրաստված ռեզերվը հաշված օրերի ընթացքում պետք է համալրեր Արցախի հարավային թևի դիրքապահ ստորաբաժանումները, որպեսզի թույլ չտրվեր առաջնագծի ճեղքում։ 24 կամ 48 կամ գոնե 72 ժամ հետո պիտի նոր ստորաբաժանումներ գային եւ այդ ամբողջ պաշտպանության ճակատը իրանք պահեն, հա լրացնեն։ Մոբիլիզացիոն զորքերը բաշխվել են անգրագետ կերպով։ Տարածքին բացարձակապես չեն տիրապետել, համապատասխան մարդիկ իրենց համապատասխան ինֆորմացիա չեն տվել տարածքի, տեղանքի մասին, թե ինչպես պետք է դասավորվեն, ինչ խնդիր պետք է կատարեն։ Այդ ամեն ինչը զինվորների եւ միջինից ցածր սպայական անձնակազմի ուսերին էր դրված։ Առաջապահ ստորաբաժանումները ըստ կանոնակարգի ռեզերվային ուժերով համալրելու փոխարեն պատերազմի հաջորդ օրերին իշխանության կոչով սկսեցին առաջնագիծ ուղարկել կամավորականներին եւ նույնիսկ պրոֆեսիոնալներին ընդգրկեցին նույն այդ հոսքի մեջ։ Կայացած երկրում կայացած բանակ ունեցող 20 տարի եւ ավել ծառայելուց հետո ինչ է նշանակում սպան գնա կամավոր կրվի, եթե ես տվյալ զորամասում, տվյալ պաշտոնի նշանակված եմ։ Մատաղիսի զորամասի վրա կցագրված է։ Ես չեմ հասել Մատաղիսի զորամաս։ Պարզապես մարդիկ որոշեցին, համապատասխան պաշտոնյաներ Արցախում, որ մենք ովքեր Մատաղիսի վրա կցագրված ենք, չպիտի գնանք այնտեղ։ Պիտի գնանք Մարտակերտ։ Այնտեղ, որտեղ մոբն ու կամավորականներն ընդգրկվել են կանոնավոր բանակի ստորաբաժանումների կազմում, կարողացել են ներդաշնակվել զորքին, չեն դասալքել։ Եթե մենք ամեն ջոկին 2 կամ 3 քաղաքացիական որ եկել է եւ այո ինքը որպես այդպեսին պատրաստված չի, բայց ջոկի հրամանատարը կա, որին իր ջոկը ենթարկվում է, ինքը գալիս է միանում է 7 կամ 8 հոգուն, այսինքն ինքը մի փոքր մասն է կազմում եւ նույնիսկ այդ տարիքով մարդը կարծում եմ ամոթուց էլ չէր թողա գնա 18 տարեկանին։ Առաջնագծի մեր զորաջոկատների եւ զինտեխնիկայի շարժին խանգարել է եւս մեկ գործոն։ Մի բան, որը ակնհայտ է դարձել արբանյակային պատկերների վերլուծության արդյունքում։ Առաջնագծից մինչև մեր հրթիռ հրետանային մարկուսների այդ հատվածի գյուղատնտեսական հողերի մշակման փաստն է, Ղարախանբեյլի հատվածն է, նույնիսկ միջտնային հատվածները վարված են, այսինքն հողը սևացված է։ Սրա հետևանքով տարածքը դարձել է միասեռ եւ ցանկացած օբյեկտի, այդ թվում առաջնագիծ շտապող մեր զինտեխնիկաներին եւ զինվորներին թշնամական ԱԹՍ-ները արագորեն ֆիքսել են։ Իզուլից դեպի մինչև Արաքսի հովիտ հիմնականում կանաչով արդեն ցույց է տրվում այն դաշտերը, այն արտերը, որոնք որ մշակվել են մինչև պատերազմի առաջին օրը։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ թշնամին ուղղակի հեշտությամբ այսպես գտնում էր եւ օգտագործում էր այն ուղիները, անցուղիները, որոնցով կարելի էր առաջ շարժվել առանց ականազերծման լուրջ աշխատանքներ իրականացնելու։ Մի խոսքով, առաջնագծում ի սկզբանե անձնակազմի անբավարարության եւ մեր զորքերի շրջանում մեծ կորուստների հետևանքով առաջացած բացերն այդպես էլ չեն փակվել։ Անձնակազմի պատշաճ համալրում չի կատարվել եւ հոկտեմբերի սկզբին տեղի է ունեցել հարավային ճակատի ճեղքում։ Արցախի միակ հատվածը, որտեղ թշնամուն հաջողվել է առաջ շարժվել։ Բայց ջրականում այդ օրերին մատնչող մեր զինվորները հերոսության եւ կամային հատկանիշների դասավորման գերազանց օրինակներ են ցույց տվել, որի մասին գրեթե չի խոսվում։ Կարելի է ասել, որ խնդիրը կատարվել է գերազանց, եթե հաշվի առնենք ուժերի հարաբերակցությունը, թե դու ինչքան անձնակազմով ինչքան ես կանգնացրել, քանի օր։ Փաստացի քարտեզներով հակառակորդը 7-8 օրվա ընթացքում առաջ էր եկել ընդամենը 1.3, 1.5 կիլոմետր։ Հիմնականում հենց այս ճակատում բարձրագույն հրամանատարության կողմից թույլ տրված կոպտագույն արմատական սխալների հետևանքով է զարգացել ադրբեջանցիների ռազմական հաջողությունը։ Ակնկալելի էր, որ հակառակորդը ջրականով է գալու։ Չեմ կարող իրոք ռացիոնալ ինչ-որ բացատրություն տալ, թե ինչու այդտեղ համապատասխան կերպով մինչև պատերազմը չհամալրվեց բանակը, այսինքն մեր անձնակազմը ինչու չհամալրվեց, այդքան կենթանի ուժ չէի կենտրոնացնի ջրականի հարթավայրի ուղղվածությամբ, հետ կքաշեի զորքերը գոնե երկրորդ էշելոն արալերան բնագծով, իմ ակնկալվածից ավելի վատ գնային գործերը պետք էր քաշվել հետ հադրութ եւ հակառակորդին ջարդել իրեն համար ոչ բարենպաստ տարածքում։ Գուցե մի օր հայ մասնագետները գրեն աշխատություն Արցախյան երկրորդ պատերազմի մասին, որը կկոչվի իշխանություններին ուղղված, ինչպես չի կարելի պատրաստվել պատերազմին եւ հրամանատարության ուղղված, ինչպես չի կարելի վարել պատերազմը։ Խնդիրն այն է, որ մեզ հենց հիմա է անհրաժեշտ նման աշխատություն։ Թիկունքում Երևանն է, աղմկոտ, փոշոտ, բայց խաղաղ։ Մարդիկ գնում են աշխատանքի, կազմակերպում են իրենց հանգիստը,
Այն հատվածում Եռաբլուրն է, այնտեղ թաղված են մարդիկ, ում շնորհիվ հիմա Երևանում խաղաղ է։ Բայց եթե մենք Արցախյան վերջին պատերազմից դասեր չքաղենք, ապա ոչ Երևանում, ոչ էլ Հայաստանի այլ հատվածներում այլևս երբեք խաղաղ չի լինի։ Արմեն Աթալյան, Վահրամ Ավոյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Պետությունը եւ բիզնեսը պետք է գործընկեր լինեն։ Կառավարությունն ու մասնավոր հատվածը պետք է համագործակցեն, համատեղ ծրագրեր կազմեն, որպեսզի հնարավոր լինի ապահովել տնտեսական աճ։ Չէ՞ որ բիզնեսի վճարած հարկեր տուրքերից է լցվում պետբյուջեն, որից վճարվում են թոշակներ, պետական հիմնարկներ ու աշխատողների աշխատավարձեր, ճանապարհներ ու շենքշինություններ են կառուցվում։ Մի խոսքով, պետությունը ուղիղ կախված է բիզնեսից։ Բայց արյութես, որ պետությունը իդեմս պետեկամուտների կոմիտեի բիզնեսին գործընկեր չի համարում։ Այս կառույցը կարծես ավելի կենտրոնացած է պատժելու, քան կանխարգելելու վրա։ Տևական ժամանակ տնտեսվարողները աղաղակում են, որ ենթադրյալ խախտման 10 միլիոն դրամի շեմը, որի պարագայում քրեական գործ է հարուցվում, խնդրահարույց է։ Ինչու՞։ Որովհետև ամսական մի քանի միլիարդ շրջանառություն ունեցող բիզնեսում մարդկային գործոնով պայմանավորված որևէ վրիպակի արդյունքում հնարավոր է 10-ից 15 միլիոն դրամի շեղում լինի։ Բայց ոչ։ Եթե ՊԿ գտա, որ 10 միլիոնը հատող խախտում կա, գործը տեղնուտեղը փոխանցում է քննչականին։ Գործարար Վահրամ Միրաքյանի տվյալներով 2019-ից 2024 թվականներին ՊԿ-ի դեմ մոտ 11000 հայցադիմում է ներկայացվել դատարան եւ ուշադրություն, կայացված որոշումների մոտ 80%-ում ՊԿ պարտվել է։ Մեկ այլ մտահոգիչ խնդիր էլ կապված է հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային համակարգի հետ։ Գործարարները դժգոհում են, թե տևական ժամանակ համակարգը խափանումներ է ունենում կամ ընդհանրապես չի աշխատում։ Արդյունքում խաթարվում է բիզնեսի բնականon գործունեությունը։ Պարզ օրինակ բերեմ։ Եթե որևէ գործարան իր արտադրանքը մատակարարում է խանութներին, ապա առանց էլեկտրոնային համակարգում համապատասխան փաստաթուղթ կազմելու չի կարող ապրանք հանձնել։ Իսկ հիմա պատկերացրեք, որ ապրանքը ունի պիտանելիության կարճ ժամկետ։ Ինչ պետք է անի գործարարը։ Պահի պահեստում մինչև համակարգը սկսի աշխատել, թե տուգանվելու ռիսկը աչքի առաջ այնուամենայնիվ ապրանքը խանութ հասցնի։ Իսկ ինչ անում ՊԿ, երբ հարկատուն ուշացնում է հարկի վճարումը։ Ճիշտ է, անմիջապես տուգանում է, նույնիսկ այն դեպքում, երբ ուշացման պատճառը հենց իր համակարգի խափանումն է, ինչի հետևանքով հարկատուն չի կարողանում հաշիվ դուրս գրել ու գումար ստանալ հարկը վճարելու համար։ Գործարար Վահրամ Միրաքյանի հետ քննարկել ենք բիզնեսի ու պետության փոխհարաբերություններում առկա կնճռոտ խնդիրներն ու բացահայտել դրանց արմատները։ Եթե կազմակերպությունը հարկային պարտավորություններ ունի ու եթե այդ գումարը 10 միլիոն դրամից ավել է, դա արդեն քրեական գործ է։ Պետեկամուտների կոմիտեի նախագահը ասում է, որ պետք է դարձնենք այնպես, որ հարկ չվճարելը դառնա ավելի թանկ, քան հարկ վճարել, բայց կիսատ է։ Նախորժակները կչափավորեն, իշխանությունը կշահի։ Լուրջ կորուստներ ա կրում տնտեսվարողը։ Այսինքն այդ գումարը մարդը գնա բիտեղից ճարի կամ պարտք վերցնի, տարիներով այդ դատավարությունը գնա, այդ բիզնեսից էլ բան չի մնալու։ Ինչ խնդիրներ են առաջանում քրեական օրենսգրքի 290-րդ հոդվածի կիրառման հետևանքով, երբ որևէ հարկատու մեղադրվում է 10 միլիոն դրամը գերազանցող հարկերը, տուրքերը չվճարելու համար։ Հիմնական խնդիրն է, որ այդ 290-րդ հոդվածը օգտագործվում է որպես դուբինգա բիզնեսի վրա ճնշումներ գործադրելու համար։ Հաճախ անարտար, հաճախ սխալ, բայց ՊԿ եւ քննչականը համատեղ կամ ՊԿ-ի ուղղորդմամբ քննչականը դա օգտագործվում է որպես ճնշում գործադրի բիզնեսի վրա եւ պարտադրի վճարումներ։ Ռետետի գործիքը որպես օգտագործում։ Այստեղ հիմնական խնդիրը նաև այն է, որ 10 միլիոն դրամից ավել խախտումը շատ փոքր թիվ է մեծ բիզնեսի համար։ Ենթադրենք ընկերություն անում է 10 միլիարդ դրամ շրջանառություն, չէ՞։ 10 միլիոն դրամի խախտումը հաճախ կարող է լինել կամ լուրջ շփոթում կարող ունել կամ նման տիպ այլ բան, բայց թիվը շատ փոքր է։ Թիվը պետք է համապատասխան լինի նաև շրջանառության հետ պետք է կապված լինի։ Ինչպես պետք է գործի պետությունը, որպեսզի մի կողմից գործարարը իրեն չզգա քրեական պատասխանատվության ենթարկելու վտանգի տակ, մյուս կողմից հարկերը չարամտորեն թաքցնելը չմնա անպատիժ։ Քանի որ հիմնականում ՊԿ գործում է պլանային հավաքագրման սկզբունքով, այսինքն տարվա պլան, ամսվա պլան է դնում եւ ինքը հավաքագրում է։ Այս դեպքում արդեն մեխանիկորեն բիզնեսի բոլոր խախտումները պատահական, ոչ պատահական դիտարկվում որպես չարամտություն։
Անմիջապես ուղարկում են քննչական։ Պետությունը պետքա որպես գործընկեր բիզնեսին դիտարկի ու շատ հարցերի նկատմամբ քննարկի նաև։ Մենք այդ օրենսդրական առաջարկի մեջ ներկայացել ենք, եթե բիզնեսի վրա քրեական գործ են բացում կամ դիմում են քննչականը մինչև այդ գնալ բիզնեսին հարցնել եւ քննարկել այդ խախտումների չափսի մասին։ Առանց տեղյակ պահելու ինչ որ ինֆորմացիա են հավաքում, հաճախ սխալ, այդ ինֆորմացիայի հիման վրա գնում են դատի են տալի քրեական գործ են բացում։ Պետությունը այդ գործընկերային մոտեցում չի։ Գործընկերային մոտեցում քննարկումներն հարցնելն է քննարկել եւ այլն, հետո վերջում, որ այդքան է ամեն ինչի հետ արդյունքում տեսանք, որ չէ լուծում չի գտնում, տեսանք, որ չէ բիզնեսը շարունակում է տրամաբանություն, բան նոր չհարամտորեն պիտակ կպցնենք։ Ես կարող եմ ասել, պեկ տեսուչները ուրախանում են շատ ամեն խախտում տեսնելուց, որտեղ հնարավորություն է ավելի շատ գումար շորթել։ Ապրիլին հայտարարել էիք, թե 2019-ից մինչև 2024 թվականը ՊԵԿ-ի դեմ մոտ 11000 հեծադիմում է ներկայացվել դատարան։ Կայացված դատական ակտերի մոտ 80%-ը հայցվորների օգտին է։ ՊԵԿ-ը չի կարողանում ապացուցել հարկատուի մեղավորությունը, թե խնդիրն այլ է։ Հիմնական խնդիրն այն է, որ ՊԵԿ-ը ունի բավարար գիտական կամ մասնագիտական պատրաստվածություն, որովհետեւ պատշաճ պատրաստ լինի եւ պատշաճ գործերին պատրաստվի նաեւ։ Հիմնականում կիսատ-պռատ, սխալ ենթադրությունների հիման վրա այդ նախնական հարկային հաշվարկներ են արվում հիմնականում եւ դրանք ուղարկվում են քննչական էլ այդ ամեն ինչի հիման վրա արդեն քննչականի խնդիրը չի հասկանալ այս մարդը 1 միլիարդ դրամի խախտում արել, թե 10 միլիոն դրամի խախտում արել, քննչական հայցակալը 1 միլիարդ դրամի խախտում արել։ Ըստ դրա գալիս են քննչականը գործողություններ անում կարևոր հանցագործներ է հայտնաբերում չաթերթներով հանցագործներ, հա, այս դեպքում ու այդ ու արդյունքում ՊԵԿ-ը պարտվում, բայց այդ ասեմ, որ այդ շատ ուրախալի լուր չի էլի, որտեղ այդ ընթացքում բիզնեսները տուժում են արդեն եւ այլն, այսինքն տարիներ անցնում էլի միջև այդ պարտությունը դատական process-ները Հայաստան բավական երկար են։ Բիզնեսի նկատմամբ ՊԵԿ-ի վերաբերմունքը ինչպես է անդրադառնում մեր երկրի համբավի վրա։ Արտաքին ներդրողները կամ գործարները, ովքեր որ ուզում են այստեղ գործ անեն, առաջի բանը հետաքրքրում են այդպիսի հարցերով, ինչ կա, չէ, որոնողական համակարգերում են նայում, ընկերություններն են վարձում, որ նայեն։ Ես մի լավ օրինակ գիտեմ, թարմ օրինակ, մի մեծ ընկերություն ուզում էր Հայաստանում ներդրում աներ, խոսքը գնում էր մոտ արպես մի քանի 100 միլիոն դոլար ներդրումի մասին, երբ որ եկավ այստեղ հաշվապահական խորհրդատվության ժամանակ, իրենք նաև իրան խորհուրդ տվեցին մի առանձին շատ մեծ գումար հատեն առանձին պահել, որտեղ ցանկացած պայ ՊԵԿ-ը կարող գա, որ իրենց վճարել, որ հանգարց կոտանորը չփանթում չհայտնվի։ Այսինքն ներդրումային փաթեթի մեջ առաջարկում էր նաև ապագա ՊԵԿ-ի քրեական գործերի դիմաց բաներ, որտեղ հաստատ գալու են մի քրեական գործ բացելու են, էլի, կգտնեն տարբերակ քրեական գործի։ Երբ որ այդ մարդը լսել է այդ փաթեթի մասին, որ այսքան էլ պետք է հատկացնի, հավաքել էր վեճերը, գնացել նույն գործը Բրազիլիայում է հիմնել։ Այդ շատ կարևոր է, այսինքն երբ որ ՊԵԿ-ի նման տիպ քաղաքականություն ազդում է նաև տնտեսական ներդրումների վրա, ինչպես արտաքին ներդրողներ, այնպես էլ ներքին։ Ներքին ներդրողն էլ տեսնում են իր գործընկերներին նստեցրին, իր գործընկերոջ, չգիտեմ, տնօրենին նստեցրին, կնոջը նստեցրին, մորն են ձերբակալում, չգիտեմ, տարբեր ինչ ասած տեսնում են։ Պարզա ապագա պլանները Հայաստանը չկապի։ Կաս եկեք դիվերսիֆիկացիա անեմ, հաջորդ ներդրում կանեմ ես Վրաստանում, կանեմ Ռուսաստանում, կանեմ Միացյալ Նահանգներում հաջորդ ներդրումը, բայց թող այսքան էլ այստեղ մնա լավ է։ Էլեկտրոնային եղանակով հարկային հաշիվների դուրսգրումը, առաքման տեղափոխման էլեկտրոնային գրքերի վարումը իրականացվում է e-invoicing ծրագրով, ինչ խնդիրներ են առաջանում համակարգի խափանումների պատճառով։ Խնդիրները բազմաթիվ են, օրինակ հաճախորդը գալիս է հյուրանոց, ես այդպիսի դեպքեր դիտեմ, այդ բան չեն կարողանում ինվոյս գրեն, հաճախորդին ասում են դե չեն կարող ընդունենք, չի աշխատում համակարգը, ու չեն ընդունում, հաճախորդ դուրս է գալիս գնում այլ հյուրանոց, կամ չի գնում այլտեղ։ Այդպիսի երկրորդը արտադրությունը առաքումը բաստողում պետքա ուղեկցող փաստաթղթեր լինեն, չէ՞, առաքման այդ մի մեքենա ապրանք դուրս է գալիս պետքա գնա սուպերմարկետ։ Պետք է ուղեկցող փաստաթղթեր լինեն, բայց ինվոյսինգը չի աշխատում, ուղեկցող փաստաթղթեր չեն կարող անեն, բայց հանկարծ որ բռնեցին, տուգանելու են։ Հարկային հանկարծ բռնեց, չի նայում, չի ասում, որ այսին ժամին իմ համակարգ չի աշխատել, ինձ չի հետաքրքրում այդ բաները։ Կուրախանում են, որ հանկարծ բան տեսան, ուղղակի տուգանենք։ Ու երկրորդ խնդիրը է ասին, առաքման դեպքում բան լինում, խնդիրներ լինում։ Երրորդը, ուղղակի հաշվապահական աշխատողները չեն կարող հաշվետվություններ ներկայացնեն, չեն կարող գործարքներ անեն, տրանզակցիոն բաները, կոստը տրանզակցիոն արժեքները բարձրանում է գործարքների։ Այսինքն գործարք պետք է լինեն մի օրվա ընթացքում, լինի 3 օրվա ընթացքում, 2 օրվա ընթացքում, քանի որ ձգվում է։ Այդպեսի դեպքեր ես էլ եմ ունեցել, այսինքն գործարք պետք է անենք, չենք կարող գործարք անենք, որովհետև չի աշխատում համակարգը։ Հարկային եւ մաքսային օրենսդրության մեջ վարչարության մասով ինչ փոփոխություններ են անհրաժեշտ ներդրումների համար մեր երկրի գրավչությունը բարձրացնելու համար։
Քիչ գործարարների նստեցնեն բանտերում, քիչ գործարարների վրա քրեական գործեր բացեն, մենակ ցանկացած ներդրող, որ նայ տարին քարի գործարարի վրա է քրեական գործ բացվում, Հայաստանում տարին միջինում 1000 քրեական գործ է բացվում բիզնեսների վրա, գործարարների վրա, մենակ եթե վնային հերիքա որ թողեն փախնեն Հայաստանից բոլոր պոտենցիալ ներդրողները, ու այդպես էլ կա, վերջ 2-3 տարիներում արտաքին ներդրում գրեթե չի եղել Հայաստան։ Երկրորդ կարևոր կետը շատ կարևոր է, որ այդ քրեական գործերը չբացվի, հենց նույն 10 միլիոնը շեմ պետք է փոխվի, որովհետև մեծ ընկերությունների համար 10 միլիոն շեմ շատ փոքր է ու ամեն քայլի քրեական գործեր են բացվում դրա հիման վրա, այդպես պետքա չլինի, այսինքն քրեական գործ պետք է առօրյա չլինի, քրեական գործ պետք է շատ հազվադեպ դեպքերում լինի, շատ ծանրակշիռ դեպքերում լինի եւ այլն, հետեւաբար այն մենք այդ առաջարկում ներկայացրել ենք, պետք է կապված լինի բիզնես շրջանառությամբ։ Չգիտեմ, մենք ներկայացրենք վերջի 3 տարիների դրանք շրջանառության 20%-ի չափով եւ խախտում եղավ, ուրեմն այդ դեպքում կարելի է քրեական գործ բացել, 15%-ի չափով խախտում եղավ, կարելի է քրեական գործ բացել, բայց ոչ 10 միլիոն դրամի ավելի դեպքում, էլի, այս դեպքում ոնց որ ՊԿ ասում է, հա ճիշտ է, դուք գումարը վճարեք, քրեական գործ կփակվի, բայց կարող սխալ է այդ քրեական գործը բացվեց, էլի, ես ինչի վճարեմ գումարը, հետո դատեք տամ, ասենք 3 տարի հետո պարզվի, որ ճիշտ է գումարս այս տանում, բայց 3 տարի այդ գումարից որ պետք է աշխատեր, դրա փոխարեն ով է տալու։ Կհանդիպենք քիչ անց։ Ախր քթից ծակն ինչա որ չունեք։ Այո, դիզվառելիքի արտահոս կա։ Տունը շինվածը Զևսի կեսված ընդունել ու կողքը ծխում է։ Էսա չէ տրակը։ Ինչ արեցին, չարեցին, մեքենան փրկել չհաջողվեց։ Այն ամբողջությամբ վերածվել էր մոխրակույտի։ Մեջը մարդիկա։ Այս գլխի վրա շրջված կապուտ Chevrolet-ին նայեք, ասենք ոնց կարող է այս կարգի հարվածից ու շուռ գալուց հետո ստեղ ողջ մարդ մնալ։ Գարավետ։ Ոչ, ինչպիսի ստակ պետք է լինես, որ հետիոտնին թողնես անօգնական ու դիմես փախուստի։ Պատկերացնում եք, քաղաքապետ Աբինյանի հոր չսիրած Opel-ի վարորդները դրանից հետո ոնց իրանց կզգային։ Լավա շուրջ եկե։ Որ մարմինը 1 օրից ավելի պահում է տանը, փոխում նրա հագուստը, սավանով փաթաթում պոլիէթիլենային տոպրակի մեջ ու հաջորդ օրը գիշերը մարմինը տանում մուշ թաղամասին հարակից դաշտ։ Փարաքարի ղեկավարի սպանության մասին պատմող տեսանյութը թողարկման սկզբում, այլ ոչ թե ավանդական վերջին էջում ներկայացնելը նպատակ ուներ հավելյալ ուշադրություն սևեռել երկրում ձևավորված քրեածին խիստ անբարենպաստ իրավիճակի վրա։ Նաև հասկանալի է, որ այս սպանությունը հանրային լայն արձագանք ստացավ պայմանավորված սպանվածի ով լինելու հանգամանքով։ Քիչ անց ներկայացվող մեկ այլ սպանության զոհը հանրության լայն շրջանակներին թեև հայտնի չէ, սակայն դեպքը ինքնին ոչ պակաս աղմկահարույց է։ Բառը թերևս սխալ ընտրեցի, ոչ թե աղմկահարույց, այլ ահասարսուր։ Գյումրիի Մուշթահամասի բնակարաններից մեկում տեղի ունեցածը վկայում է, որ երկրում բարոյահոգեբանական մթնոլորտը, այսպես ասեմ, կրիտիկական է։ Որդին սպանել է հորը։ Պատկերացնում եք, ես ուր ենք հասել, ուր ենք գնում։ Սա է բոլորիս երազած նոր Հայաստանը։ Կարող եք հակադարձել, թե մարդիկ տարբեր են լինում։ Ոչ, համաձայն չեմ, մարդիկ նույնն են։ Ուղղակի փոխվել են նրանց գործունեության եւ համակեցության պայմանները։ Իսկ այդ անտանելի պայմանները պարարթող են ստեղծում նման ողբերգությունների համար։ Ինչ կարգից տահակ պետք է լինես, որ ձեռք բարձրացնես հարազատ հոր վրա, մարդու ով քեզ կյանք է պարգևել։ Թվում է արդեն միայն այդ փաստը բավարար է, որպեսզի ամբողջ կյանքում նրան պարտական լինես, բայց ոչ։ 30-ամյա Արայիկի ու նրա 64-ամյա հոր միջև վիճաբանությունը ավարտվում է վերջին սպանությամբ։ Հիմա ուշադրություն։ Մարդանման այս արարածը հոր մարմինը մի ամբողջ օր պահում է տանը, փոխում է նրա հագուստը, փաթաթում պոլիէթիլենային տոպրակի մեջ, գիշերը այն տեղափոխում մուշ թաղամասին հարակից դաշտ, որտեղ փոս են փորում, մարմինը նետում փոսի մեջ եւ հողով ու քարերով փակում։ Ակամա հիշեցի, խնայեք ձեր երեխաների արտասուքները, որ նրանք կարողանան դրանք թափել ձեր գերեզմանին, ասույթը։ Փաստորեն, ապրում ենք մի իրականության մեջ, որտեղ երեխան առանց արտասուքի դառնում է ծնողի գերեզմանափորը։ Անցած օրերի քրեական քրոնիկոնը, արտակարգ պատահարներն ու ավտովթարները Գագիկ Շամշյանի անսրբություն իրականություն տեսանյութում։ Ժողովուրդ ջան, ճիշտ ասում Վայե Ղազարյանը, մինչ մենք հորդորում ենք զավակներին, որ հատկապես տարեց ծնողների նկատմամբ ուշադիր եւ հոգատար լինեն, կան ընտանիքներ, որտեղ ոչ միայն հոգատար չեն, այլև ծնողին սպանում են։ Չեմ կարող բացատրել, թե ինչ զգացումներ ունեցա Գյումրիում,
երբ որդին պատմում էր, թե ինչպես է սպանել հորն ու մարմինը թաղել։ Չգիտեմ, իսկապես բաներ կան, որոնք ոչ մի կետ չեն տեղավորվում առողջ մարդու բանականության մեջ։ Ժողովուրդ ջան, ուշքի եկեք, այսօր ենք սենց գնում։ Գյումրիի սահմռկեցուցիչ դեպքին կանրադառնանք տեսանյութի վերջում։ Հիմա ավելի սենց ասեմ, թեթև բաների մասին խոսենք։ Չնայած ինչ թեթև, հենա տեսնում եք, լավ էլ ծանր է, կցորդիչով բեռնատարա, մնում է հասկանանք, թե այդ ինչպես է ստացվել, որ այսօրն է ընկել։ Այդ հարցը պիտի տանք 38-ամյա Կարենին, հենց նա է եղել այս զռլամա Իվեկոյի ղեկին, երբ քաչ հայտնի Երևան երազ ճանապարհին ավելի կոնկրետ Վեդիի խոշորացած համայնքի տարածքում դեպի Երևան ընթանալիս կորցրել է մեքենայի կառավարումը, անցել բաժանարար գոտով, հայտնվել հանդիպակաց երթևեկելի գոտում եւ կողաշրջվել։ Այդ պապիրոսով հերու, չիտեմ դիզվարելի կաթոն պապիրոսով կանե կողը։ Այ մարդ, իսկականից էլի Բարսյալը խելք բաժանելուց ինչի է շատերի մոտով անտարբեր անցել։ Ախր քթի ծակն ինչա որ չունեք։ Այո, դիզվառելիքի արտահոսքա։ Տունը շինվածը Զևսի կեսված ընդունել ու կողքը ծխում է, բայց լավ, սենց բաների վրա նյարդեր չվատնենք։ Առավել եւս, որ ամեն քայլափոխի էդ է։ Երբ տեղեկացա, որ ինքնավթարի հետևանքով Կարենին բան չի եղել, միակ հարցը, որ ինձ շարունակեց հուզել, վթարի պատճառն էր, պարզելով, թե ինչն էր, ամենևին էլ հանկարծակիի չեկա, դասական դիպված։ Էսա չէ տրակ է։ Պարզվում է, որ այս հսկայական բեռնատարի կողաշրջման պատճառը մեքենայի անվադողի պայթելն է եղել։ Ասենք քանի անգամ ենք զգուշացրել, որ այս կարգի բեռնատարները պետք է միշտ զննել։ Եթե սրան լավ չես նայում, ինքն էլ քեզ է համարժեք պատասխանում։ Թե բա վարորդին ենթարկեցին ստապության փորձականության ստապ էր։ Բարեկներ ջան, այդ ինչ կապ ունի, ասում եմ անիվն է պայթել։ Դուք ավելի լավ է երթևեկությունը կարգավորեք, թե չէ նենց է ամբողջ մայքով փռվել ճանապարհին, որ տվյալ երթևեկելի գոտիով գնացողները ստիպված դուրս են գալիս հանդիպակաց։ Ախտեն սպասում են ու բացեն էլի գոնես մի երթևեկելի գոտի բացում։ Հա, թե չէ էսի գիշերը вообще բան կլինի։ Էս էլ մյուս ինքնավթարը, բայց այս անգամ ոչ թե բեռնատար կցորդիչը, այլ գլխակեր BMW-ն, սակայն երկու պատահարների միջև տարբերությունը այսքանով չի սահմանափակվում։ Եթե նախորդ դեպքում, ինչպես արդեն ասացի, պատճառը մեքենայի անիվի պայթելն էր, ապա Սարալանջ Արտիկ ավտոճանապարհի Հառիչ գյուղի վարչական տարածքում կատարվածի պատճառը ըստ հավաքվածների կարող էր արագության գերազանցումը լինել։ Չեմ վիճի, նամանավանդ եթե մեքենան այս վիճակում է հայտնվել։ Մեջը մարդիկա։ Ինչպես տեսնում եք, հրշեջ փրկարարներն ու հասարակ քաղաքացիները ուսուսի տված փորձում են հանգցնել BMW-ում ինքնավթարից հետո ծագած հրդեհը։ Լավ է, որ գոնե վթարի վայրի հարևանությամբ արհեստական լճակ էլ կար։ Մի քիչ էլ այնտեղի ջրից օգտվեցին, բայց դե ինչ արեցին, չարեցին, մեքենան փրկել չհաջողվեց։ Այն ամբողջությամբ վերածվել էր մոխրակույտի։ Դա էլ բավական չէր, կրակը ընդգրկել էր հարակից տարածքով մեկ։ Մի անգամից բռնկվել է, BMW-ա չէ տղերք։ Իսկ շտաբօգնությունն է տարե։ Հիմա կարծնեք, ում են տարել, ոնց ում, մեքենայի վարորդին ու նրա ուղևորին։ Խոսքը 21-ամյա Գեորգի Չախոյանի եւ 23-ամյա Վազգեն Շաբազյանի մասին է։ Այսինքն հասկացաք, չէ, հերիք չէ գլխակեր BMW մի հատ էլ երիտասարդներ, որոնց այրունը եռում է։ Հա, թերևս իրավացի էին հավաքվածները, երբ կատարվածի պատճառ էին համարում արագության գերազանցումը։ Նայեք ու դասեր քաղեք, թե չէ չեմ պատրաստվում նորից արագության մասով նոտացիաներ կարդամ։ Տոմեկ ինքնավթար, մեկ էլ շղթայական ավտովթար, ընդ որում Երևան-Գյումրի ճանապարհի 60-րդ կիլոմետրին, ժողովրդին հայտնի Թալինի Վիշկայի մոտ տեղի ունեցածը ինձ եւս մեկ անգամ ապացուցեց, որ անկախ տարիքից պետք է հավատալ հրաշքների։ Հեսա կասեք Շամշան, էլի ընկար լիրիկայի գիրկը, լիրիկա չի ժողովուրդ ջան, ոչ էլ ֆիզիկա է, ճակատագիր է, ավելի ստույգ բախտ։ Մի խնդրեմ ասեք, այս գլխի վար շրջված կապուտ Chevrolet-ին նայեք, ասենք ոնց կարող է այս կարգի հարվածից ու շուր գալուց հետո ստեղ ողջ մարդ մնար։ Ընդհանուր 3 ավտոյա։ 5-ը վիրավոր, չէ՞։ Դառա 6։
Կամ այս երկու օպելները, հերիք չի օպել են, մի հատ էլ էսօրն են։ Տրամաբանական հարց կառաջանա, իսկ մեքենաներում քանի մարդ է գտնվել, ճիշտ հարց է, ու ելի մեկ անգամ համոզվեցի, որ Զակոն Պոդլստին չունի ժամանակային սահմանափակում, ուշադրություն։ Մեքենաներում ընդհանուր առմամբ 10 մարդ է գտնվել, 10 մարդ, որոնք եւս ճաշակեցին ավտովթարների դառը համը։ Երբ հասա դեպքի վայր, ասացին, որ երթևեկելի գոտուց դուրս հայտնված 3 մեքենաների ուղևորներին տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխել են Թալինի հիվանդանոց, որտեղից մի մասին տեղափոխել են Երևանի մասնագիտացված հիվանդանոցներ։ Թե ինչն է եղել 10 հոգու հիվանդանոցում հայտնվելու պատճառը, իրավասու կառույցը կհասկանա, բայց ես տենց էլ չհասկացա, թե ինչն էր մեքենաների բախման պատճառը, ու դա նախ եւ առաջ այն հանգամանքից ելնելով, որ 3 մեքենաներն էլ հայտնվել են երթևեկելի գոտուց դուրս։ Լավ, ինչևէ, տեղափոխվենք մայրաքաղաք, որտեղ արձանագրվեց Մավան ելքով հերթական վրաերթը։ Դե սովոր ենք ասել, որ պատճառը հետիոտնի ճանապարհի չթույլատրված հատվածով անցնելն է եղել, սակայն սա այդ դեպքը չէ։ Հենա, ինքներդ եք տեսնում, որ դեպքը տեղի է ունեցել Խաչմերուկում, ավելի կոնկրետ Արցախի պողոտա Ռոստովյան փողոց Խաչմերուկում։ Տղամարդ հետնյոտը փորձել է ճամփան կտրել թույլատրելի հատվածով, սակայն որտեղից որտեղ հայտնվել է անհայտ մակնիշի եւ համարանիշի ավտոմեքենան ու մահացու վրաերթի ենթարկել նրան։ Հիմա կարծնեք, որ եթե չես նշում մեքենայի մակնիշն ու համարանիշը, կարելի է ենթադրել, որ վարորդը դեպքի վայրից փախուստի է դիմել։ Կպատասխանեմ, որ այո, հենց տենց էլ եղել է։ Ինչպիսի ստակ պետք է լինես, որ հետիոտնին թողնես անօգնական ու դիմես փախուստի։ Չգիտեմ ով է, ինչ է, բայց եթե հիմա մեզ նայում է, լավ կլինի գնա ու հանձնվի ավելորդ մեղքեր գլխին չհավաքի։ Մի բան հստակ է, որ եթե նման դեպքերում չեք դիմում փախուստի, դատարանը այն անպայման մեղմացուցիչ հանգամանք է որակում ու հաշվի է առնում որոշում կայացնելիս։ Բայց հիմա հերիք չի, հետիոտնը մահացել է, մի հատ էլ վարորդը փախել է։ Լավ չի, քրիստոնավայել արարք չի։ Ու մինչ Սուրանկյան հերթական հաղորդումն ենք պատրաստում, մեր ձեռքի տակ հայտնվեց բացառիկ տեսանյութ, թե ինչպես է տեղի ունեցել ողբերգական վրաերթը։ Էջմիածին աշտարակ ճանապարհի կատարվածը կարծես նախորդ դեպքերի հավաքական ամփոփումը լինի։ Չգիտեմ, ճիշտ ձևակերպեցի միտքը։ Ուզում էի ասել, որ մեկ բեռնատարն է ինքնավթարի ենթարկվում, մեկ օպելներն էին դառնում վթարի մասնակից, իսկ այս դեպքում Էջմիածնի վարչական տարածքում իրար են բախվել օպելն ու կամազը։ Լավ, մի խոսքով հասկացաք, թե ինչ էի ասում։ Նրանք, ովքեր չեն նայում կադրերը, այլ միայն լսում են ձայնս, հաստատ կմտածեն, որ կամազի հետ բախվելուց հետո օպելը հաստատ մի քանի կիլոմետր կլղկոնձի է տվել։ Սխալվում եք, ժողովուրդ ջան։ Բախման հետևանքով երկու ավտոմեքենաներն էլ դուրս են եկել երթևեկելի գոտուց եւ հայտնվել դաշտում։ Գիտեք, տպավորություն էր, որ կամ օպելը փորձել է շրջադարձ անել ու ընկել է կամազի դրբիտակ, կամ էլ փորձել է կամազին վազանց կատարել, բայց վերջինի վարորդին այդ գաղափարը դուր չի եկել ու պատժել է օպելի վարորդին։ Համենայն դեպս, դատելով մեքենաների դիրքից, այդ վարկածներն էին առաջ քաշում դեպքի վայրում հավաքված քաղաքացիները։ Ասացին, որ մինչև իմ հասնելը երկու հոգու տեղափոխել են հիվանդանոց։ Հարցիս, թե որ մեքենայում են գտնվել նենց տարօրինակ նային, կարծես ասեն, «Էդ ինչ հարց ես տալիս, պարզ չի, օպելի մեջիներն են»։ Երկու շտապողություն եկե։ Լավա շուրջ եկե կամազը։ Էդ էր ու վերջ։ Բոլորը այդ մասին կխոսեն, թե բա օպելի այդ բախումից հետո կամազը շուռ է եկել։ Պատկերացնում եք, քաղաքապետ Ավինյանի հոր չսիրած օպելի վարորդները դրանից հետո ոնց իրանց կզգային։ Ցավոք, հեփի ընտեղի չունեցավ։ Մինչ վթարի վայրում քննիչները զննություն էին կատարում, Վարշապատի հիվանդանոցից ահազանգ ստացվեց, որ վիրավորներից մեկը գիտակցության չգալով մահացել է։ Դաժան վիճակագրության եւս մեկ համալրում։ Հա, իդեպ անընդհատ մոռանում եմ ոստիկանության ոլորտի պատասխանատուներին հարցնեմ, թե նախորդ տարվա համեմատ ՃՏՊ-ների թիվը ավելացել է, թե նվազել։ Նոյ օպելին չի եղել։
Կամազի շոֆերն էլ հենց առաջինը օգնել է, էլի ժողովրդի հետ։ Եկավ այն ամենատհաճ պահը, որի մասին խոսեցինք տեսանյութի սկզբում։ Լավ, ես չեմ հասկանում։ Ինչ կարգի տականք պետքա լինել, որ ձեռք բարձրացնել սեփական հոր նկատմամբ, մարդու, ով քեզ կյանք ա նվիրել։ Միայն այդ հանգամանքը բավարար է, որպեսզի ամբողջ կյանքդ նրան պարտական լինես, բայց արի ու տես, որ այլ կերպ մտածողներ էլ կան։ Երբ ազանք ստացա, թե Շամշան հասի Գյումրի, ստեղ շատ ինտրիգային ու ողբերգական իրադարձություն ա տեղի ունեցել, չէի կարող պատկերացնել, թե ինչի մասին ա խոսքը։ Չգիտեմ, թե ինչ ա արտահայտում սրա դեմքը, զղջացել ա, թե չի փոշմանում արածի համար։ Ես դեպքի մասին պատմեմ, ինքներդ որոշեք, թե ինչ ա ասում սրա դեմքի արտահայտությունը։ Եվ ուրեմն մարտի 19-ի լույս 20-ի գիշերը, պատկերացրեք, այսինքն 6 ամիս առաջ, այս 30-ամյա Արայիկը Գյումրի քաղաքի մուշ թաղամասի շենքերից մեկի իրենց կողմից վարձակալական հիմունքներով բնակարանում վիճաբանում է հոր 64-ամյա Գարիկի հետ ու սպանում նրան։ Հոր մարմինը 1 օրից ավելի պահում է տանը, փոխում նրա հագուստը, սավանով փաթաթում պոլիէթիլենային տոպրակի մեջ ու հաջորդ օրը գիշերը մարմինը տանում մուշ թաղամասին հարակից դաշտ, փոս փորում, մարմինը նետում փոսի մեջ, հողով ու քարերով փակում, իսկ արյունոտված շորերն ու հանցագործության գործիք դանակը նետում աղբամանը, սարսափել կարելի է։ Իրաններ թե ինչ։ Այսինքն է շալվարները կորբանը չեն։ Ինչպես հասկացաք, դեպքի վայրում ենք, որտեղ ստահակը պատմում է, թե ինչպես եւ ինչ պայմաններում է հոր մարմինը տեղափոխել ու թաղել դաշտում։ Փաստորեն 6 ամիս անց ոստիկանության մուշի բաժնի ծառայողների հմուտ եւ հաջողված աշխատանքի շնորհիվ հաջողվում է բացահայտել հանցագործությունը ու արդեն մուշի ոստիկանների եւ Շիրակի քրեական ոստիկանների փաստերի ճնշման տակ նա խոստովանում է կատարված զարուրելի հանցանքը, ինչպես ասում են, լավին լավ, վատին վատ։ Տվյալ դեպքում իրավապանները բարձրության վրա են գտնվել։ Հիմա դե ասեք, այսքանը իմանալուց հետո ինչ էին արտահայտում հայրասպանի աչքերը, որ ասում եմ գժանոցը լայնորեն դռներն ա բացել շատերի առաջ, չեք հավատում։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։ Այսքանը գործով զորանանք եւ առողջ հոգով ու լուսավոր մտքով առաջ շարժվենք։ Կհանդիպենք հոկտեմբերի 5-ին ժամը 22-ին։ Աստված պահապան հայազգին։